Գնահատական ամեն մի հարցունի մեկ պատասխան Հայաստանում և աշխարում կատարող այս ամենի շուրջը, կատարենք գնահատական և պարզենք մեր խնդիրները և լավ կլինի ես ֆիլմը նայելուց հետո, ում անհրաժեշտ է այդ փոխանցումները կատարեք, որպեսզի դա մեր ընդհանուր գործն է Հայաստանի փրկությունը, ամեն մի հարցունի մեկ պատասխան դիտենք. Արցախ և Հայաստան, ինչի Պուտինը մտավ Արցախ և մի կոմում, ինքը մյուս մնացած մասերը տվեց Ադրբեջանին։ Ռուսական հաղորդումների համաձայն Ռուսաստանի հայերին խափվում է, որ վերջին պահին հազիվ Պուտինը փրկեց դա։ Կրկնություն չլինի ասելը, Պուտինը ոչ թե փրկիչ է, այլ Պուտինը գերմանա-անգլոսաքսոնական լրտես է և ուրիշ ոչինչ։ Նա չէր կարող փրկել ոչ Հայաստանը, ոչ որևէ այլ երկիր։ Լրտեսին դնում են, ինչպես օրինակ Նապոլեոնին կարող եք դիտել, Մակեդոնացուն, Չինգիսխանին, մյուսներին, ում ցանկանում եք։ Դնելուց հետո, երբ որ նա ավարտին է հարցնում իր գործը, սկսում են նրան ոչնչացնել, խայտառակել ոչնչացնել։ Եվ այստեղ ամենակարևոր պահը այս ամբողջ 30 տարիներին, թեկուզ 2000 թվականից, երբ որ սա այդ մոտեցքում նստեց և դրանից հետո, ամենակարևոր պահը երկու խոսք է, Պրինց Չարզի արտահայտությունը, Պուտինը 21-րդ դարի Հիտլերն է։ Նա ոչ թե ասաց, որ Պուտին այդպես է վարում, ասեց Պուտին, դու պետք է կատարես 21-րդ դարի Հիտլերի գործը։ Արդեն պարզ է, որ Պուտինը ով պետք է լինի, ինչ պետք է անի։ Եվ դրա համար այստեղ կատարեց Պուտինը նաև դա։ Դա միևնույն ժամանակ անգլոսաքսերը, ասենք գլոբալիստները, աշխարի կառավարությունը գլոբալիստները, ձեր հասկացության նաև մութ ուժերը, բայց իմ ոչ թե համոզվածությամբ, այլ դոգմա է սա, անգլոսաքսերը, այդ գերդաստանը 243 անդամներից ամբողջ աշխարում, տակավարական ընտանիքը, և նրան տվեցին հանձնարարություն։ Եվ սա պատահական չէր, որ նա սա կատարեց, նաև Ելցինի ժամանակ Չեչենիայի հերներանացում, այսինքն որքան հայկական հողեր, հայկական հետքեր կան, բոլորը վերացնելու ճանապարհին էր, դա է կատարում, Հայաստանի մեծ մասը էներգետիկա և այլն գնել, Հայաստանի ստիպել թանկ գներով նավթ իրենցից ստանալ, եվ որ ուրիշ երկրների ջրի գնով է տալիս դա, չթողնել Իրանից գնել նավթը, չթողնել Հայաստանի արդյունավետության աճը, թեպետ դա նաև ոչ միայն իր մեղքն է, և Ադրբեջանին գովել, որ արդյունավետությամբ այսպես զարգանում է, 44 օրում, որը հնարավոր չէ նման տարածության լեռնային վայրերում, ինչ-որ ադրբեջանցին այդպիսի հաղթանակ տանել, այն էլ ադրբեջանցին հայի նկատմամբ, թեպետ այդեղ թուրքական, ռուսական զորքերն էլ էին իրենց մեծ դերը և օգնությունը կատարում Ադրբեջանին։ Այնպես որ այստեղ, եթե մենք առաջին պատերազմը դիտած լինեինք և հասկանայինք, ապա այդ առաջին պատերազմի ժամանակ, նույնիսկ Գորբաչով Ելցին այդ ընթացքում, պետք է մենք հասկանայինք, որ Ռուսաստանը ինչ-որ մեկից կախում ունի, դրա համար մեզ հայրից զոհաբերում է հանուն դրա, և հազար անգամ արդեն կրկնել եմ, կրկնություն չլինի ասածը, և որ Բոսորը Դարդանելը փակում է Թուրքիան Ռուսաստանի առաջ, Սև ծովը հանդիսանում է լիճ, ծովը, որը կապ ունի օվկիանոսի հետ, դա հանդիսանում է ծով, իսկ օրինակ Կասպիսը հիմնականում նա լիճ է, նա ծով չէ, մեծ լիճ է, մեծության պատճառով են ծովոս։ Եվ Պուտինը ցանկացած խարդավանքի, ցանկացած ռիկայության Հայաստանի նկատմամբ պետք է գնար։
բայց Պուտինը ինքը միայնակ մեղավոր չէ, եթե մենք վերցնում ենք այստեղ այս տականքներին, ապա սրանք են մեղավոր, եթե սրանք Հայաստանը զարգացնեին և նաև Եվրոմիության այս ոչխարը չմտներ այդ հապկի մեջ, Եվրոմիության, Ամերիկայի, այլ երկրների, ասիական երկրների, Իրան, Հնդկաստան, Չինաստան, Կորեա, Հարավային և այլն, որոնց հետ կապ պաշտպանեին, ինչը Հայաստանը պետք է ոչնչանար, քանի որ Պուտինն այդպես էր ուզել, ոչ, քանի որ լրտեսություն է սա, և ամեն մի լրտես ունի իր ճակատագիրը, իր ավարտը, Գարբաչովի լրտեսության արժեքը եղավ, որ Ռայսան ստրեսից, ասում են ռակից, բայց ստրեսից մահացավ, քանի որ նրան խոստացել էին սովետական միության թագավոր լինի, այն միշտ որը խապեցին, գլոբալիստները Ելցինին ոչնչացրեցին մի գիշերվա մեջ, դրեցին այս գերմանո-անգլիոսաքսական լրտեսին, որի վերջը արդեն մոտ է, և ինքն էլ ոչ թե Ռուսաստանը կառուցել է, Ռուսաստանի համար լավ բան է անել, Բրեժնևի նման մեդալներ է շարում սրան նրա վզից, տրիլիոնները սրբում տանում Ռուսաստանից, Ռուսաստանում սով, աղքատություն, մարդիկ կրկնություն չլինի ասել է, նավթագազամուղի մոտ ապրողները ցրտից հազարներով մահանում են. Ահա ձեր մարդիկ, որոնք պետք է մտածեին երկրի համար, բայց քանի որ լրտես են, լրտեսը միայն հելու հնազանդ 100%-ով կատարում է տերերի հրահանգը. Նույն այստեղ այս սրիկաները, և չմտածեք այստեղ նաև մեկ լուր, որը շատ շուտ եմ ասել այդ թվականներին, չեմ հիշում 16, 17 թե 15 թվականներին էր դա, Վանո Սիրադեղյանը հայ հարուսներից, Ռուսաստանի հարուսներից մեկի նավով մեկնում է Ստամբուլի ափերին մոտ, նույնիսկ նավի չեն իշնում, որը դա ֆիքսված է եղել, և այնտեղից պաշտոնաներ գալով Վանոյի հետ համագործակցում են, այսինքն այս ամենը արցախյան հարցը վաղուց սրանք իրենց մակարդակով էին լուծել, սա իր մակարդակով էր լուծել, և դա պետք է միայն առևտուր կատարվեր, և այդ առևտրում նաև այս փսլնքոտը տարավ իր 5-6 միլիարդ ԱՄՆ դոլարը, մտածելով, որ դա իրենց գումարն է, մոտ օրերս նաև շեշտեցին, որ կարող են այդ բոլոր գումարները ոչնչացնել, այդ բոլոր կոնտոները լիկվիդացնել, և կլինեն նույն աղքատ վիճակում, ինչ որ ամբողջ ժողովուրդն է, ամբողջ ազգն է, դրա համար և որ աշխարի ամենահզոր ուժի հետ ես խաղում, որը խաղում է սրիկայության, պորնկության, ստորության բոլոր ձևերով, դու չես կարող խախտել, գլոբալիստների ձեռքում է 52 կարտ, նա այդ կարտերից ամեն մեկը տալիս է ինչ-որ մեկի, նա գիտի ում ինչ կարտ է տվել, իսկ դու չգիտես, Պուտինը չգիտի Ալիևին ինչ կարտ են տվել, և Ալիևը չգիտի Պուտինն ինչ կարտ ունի, դրա համար ամեն մեկը խաղում է իր խաղը, ինչ հրահանգ տրվել է նրանց, և ամեկի վերջն էլ վերջում, եթե լրտես ես, սրիկա ես, դա էլ լինելը, իսկ Արցախի հարցը գլոբալիստներին նաև հայտնի է, որ Պուտինը, ինչպես մի ֆիլմում նշեցի, գախնի Էրդողանի հետ սիրական նավթը ռուսական նավերով հանում էին աշխարհ վաճառքի և գումարները դնում իրենց գրպանը, նաև որոշել են Հայաստան, Վրաստան արանքից անեն և ստեղծեն մի մեծ երկիր, երկուսի զինվորական և աշխարհաքաղաքական դիրքը լավ է, միասին գոյատև են, Պուտին Էրդողանին է համոզում, որ հայերի ույների հարցը պետք է բարձրացնեն իրենց տերերը, նաև քրդերի քես մասերի բաժանեն, Էրդողանը սրան է համոզում, դրա համար նաև դա ունենալով գլոբալիստները,
Այսօր մի գուցե միայն դա է պատճառը, որ Հայաստանին ուզում են ինչ-որ չապով թողնել։ Թե չէ, եթե մենք գցենք 44 օրվա պատերազմի ժամանակ, ապա անգլիական նավը կանգնած միջեկական ծովում, նա Էրդողանին էլ Մեգվարքյան մատ թափտալով, Պուտինին էլ, Ալեևին էլ, նրանք ոչ թե հետ կքաշվեին, այլ իրենց երկրները ծայրի ծայր կտային Հայաստանին։ Այնպես որ այստեղ մի փոքրիկ այլ խաղ է գնում, կամ նրանք տեյակ են սրանց կեղտոտ իրար մեջ, մտածելով, որ կարող են նրանց խապեն և իրենք ինչ-որ տեր լինեն, աշխարհի տեր, քանի որ գիտեն, որպես լրտես պետք է վերանան, դրա համար է այսօր Հայաստանը դեռ լրիվ չենք կորցրել, կամ ինչպես նշեցի նախորդ ֆիլմերից մեկում, մենք արդեն հետ ենք ֆյոդալական կարգերում, ինչպես լինենք նրանք այսօր, ամբողջ աշխարհն է արդեն անգլոսաքսերից հետ ընկել բազմաթիվ անգը։ Ինձ թվում է վերջի այդ երկուսը, որ այլևս հայերս վտանգ չենք գլոբալիստների համար, միգուցե փորձեն թողնել, որպեսզի նաև որոշ գիտական, գիտատեխնիկական բաներ մենք արագ ենք դա կատարում, դա կատարենք։ Ինչպես գիտեք, եւ ձերքի եւ ամենափոքր մասնիկների գծով, թե սկսած 1900 թվականներից մինչ օրս հայերը նույնպես ունեն իրենց մեծ դերը, ըստ իրենց մարդականակի ավելի շատ բան են կատարել, քան աշխարհում ինչ-որ մեկը։ Միգուցե նաև դրա համար են փորձում, միգուցե աշխարհով մեկ, քանի որ կան այդ երկրներում կատարենք այսպես թե այնպես, դա իրենցն է, միգուցե այլևս վախ չունեն, չգիտենք։ Դրա համար, դա պարզելու համար, մենք պետք է պայքարենք այս սրիկաների դեմ, պետք է պայքարենք, և այդ պայքարով ուժը այսօրվա ադրությամբ Բևեռն է։ Եկեք Բևեռի անդամներին անդամ առ անդամ չվերցնենք, սա լավն է, սա վատն է, սա այսպիսին է, նա այնպիսին է։ Լևոնյան 30 տարվա պատմության մեջ իդեալական հայեր կարող էին մնալ միայն նրանք, ովքեր Հայաստանից դուրս են, ինչ որ որոշ չափով եթե ամեն մեկին Լևոնը փչացրել է, դա թողնենք մի կոմ, ինչի համար այսօր ոչ թե Բևեռի հարցն է, այլ ուշադիր լսեք և այս նույնը նաև փոխանցեք Բևեռին։ Բևեռը կամ պետք է բացի էլեկտրոնային փոստ, կամ պետք է բացի իրեն համար ինչ-որ սայտ, օրինակի համար Բևեռ Հայաստանը փրկության անդամակցություն, և հզոր սայտ, ոչ թե մեծ հզոր ես իմ ինչ, այլ իր հզորությունը այնպես լինի, որպեսի խակերները չկարողանան դա կոտրել, այդ իմաստով։ Նա կարող է լինել մի քանի 1-2 գիգաբայթ, որը լրիվ բավական է, և ինչ է պետ կատարել։ Ռուսաստանի, Եվրոպայի, աշխարհի հայերը, որոնք Հայաստանի իրոք բնակիչներ են, որոնք ապրում են այդ երկրներում, ունեն հայկական անձնագիր, նույնը Հայաստանի այն մարդիկ, ովքեր համաձայն են Հայաստանի փրկությանը, ընդառաջում են Բևեռին, այդ սայթում կատարվի կամ էլեկտրոնային փոստում, օրինակի համար ես ուղարկեմ իմ անձնագրի առաջին թերթը, որտեղ նկարս է իմ տվյալները, այն թերթը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, միևնույն ժամանակ Բևեռը ինչ-որ մի բլանք, մի փաստաթուղթ ստեղծի, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդտեղ արդեն նշվեմ ես այսինչ Աշլինչյանս, ծնված այսինչ թվականին, այսինչ քաղաքում, ինչ-որ մի այդպիսի բան, որից հետո այդ ամենը 3 սկան իմ ստորագրությամբ ուղարկեմ Բևեռի Էմայլին,
էլեկտրոնային փոստի։ Կամ այդ սայթում գրանցվեմ ես, այնտեղ գրված լինի անուն ազգանունդ, լրացնեմ անուն ազգանունդ, հեռախոսով կամ կամպյուտերով ձեր նկարը, դեմը նստեմ, սեղմեմ կոճակը և ինձ նկարի, այդ նկարը գնա իրենց։ Ազնագրիտ տվյալները ուղարկեմ իրենց, հեռախոսի թամարը, որտեղ ես բնակվում, որտեղ է քո հիմնական բնակության վայրը եւ այլն, կոմեմ Բևերի քայլերին ստորագրության փոխարեն, քանի որ էլեկտրոնային ստորագրություն սայթում չեն կարող բոլորը տալ, ինչ-որ մի կոդի ձև և արդեն ես գրանցված եմ։ Եթե Բևերին պետք է 1 միլիոն մարդ, 1 միլիոն մարդ արդեն գրանցված է, դա իրենք ուղարկում են ԱՄՆ թե Ֆրանսիա, որ տեսեք 1 միլիոն մարդ ոտքի է կանգնել, քանի որ Հայաստանում տոտալիտար վիճակ է, Ստալինյան ռեժիմ, մարդիկ վախի մտնոլորտում են, Նիկոլի Խապելը և Նիկոլի այսօր 37 թվականի նման քայլերը, խնդրում ենք տեսեք, որ այսքան հայեր գաղտնի արդեն վախից կամ արտասահմանում գտնվող մեր կոմնակիցներն են։ Եվ նրանք, որպեսի ստուգեն Բևերը, դա բլեֆ է, թե սուտ է խոսում, թե ճիշտ է, օրինակի համար գրել եմ այնտեղ իմ հեռախոսի համարը, զանգում են, դու այսինչան, այսինչն ես, ասում եմ այո, դու Բևերին կողմ ես, ասում եմ այո, դե ասեք ձեր ազնագրի համարը, ասում եմ համարը, դե ասեք ձեր բնակության վայրը հիմնական և ժամանակավոր, եթե այդպես է, նստեք կամպյուտերի դեմը, որպեսի մենք ձեզ տեսնենք և լուսանկարվեք, տեսնում եմ, որ ամեն ինչ համապատասխան է, այդ դեպքում մենք կիմանանք, իրոք այս տղաները, որ դիմում են ԱՄՆ-ին, Ֆրանսիային կամ աշխարին, մենք աշխարին պետք ենք, թե պետք չենք, իսկ այսօրվա Բևերի կատարածը, որ նաև ենտեղ միտեղ նշում են, որ ընկնենք տնետու ստորագրություն հավաքվեն, դա կրյայի քայլ է, ոչ Բևերին այդքան գումար են տրամադրում, ոչ եվրոպական երկիր, ոչ մի եվրոպական կառույց, ոչ հայ հարուստները և ոչ էլ Բևերը ունի այդ տոտալիտար ռեժիմի մեջ այդքան հնարավորություն, որ դա կատարի։ Օրինակի համար մի շենք մտան մի երկուսին կատարելու, երկրորդ պատեզդում արդեն պատեզդի Գևորիկը կանգնելու է, նախ սրան ցայոյի, հետո հարևաններին սկսի ծեծելը, թե սրան ձեն չեք տալու, ու դրանով վերջանալու է Բևերը, վերջանալու է Հայաստանի փրկությունը և ամեն ինչ։ Եթե այսօր կարելի է Պուտին Բայդեն կամ Արցախի հարցով կամպյուտերային այդ կապը, որ իրար վիդեո տեսնեն և խոսեն, ինչի չի հնարավոր նաև այս ամենը, որպեսի մենք հերթագրվենք և տեր և պահանջատեր և թև ու թիկուն կանգնենք Բևերին։ Սա միակ ձևը պետք է լինի, քանի որ Հայաստանի այսօրվա իրավիճակն ու պայմանները հնարավորություն չեն տալիս։ Ես հաստատ համոզված եմ, որ մի 70%-ը մարդկանց, թե կուս հենց ռեժիմի, թե դատավորներ, թե դատախազներ և այլն, թե զինվորականներ, թե կուս ԱԱՀ-ից զզված են այս ամեն ինչից և հասկանում են իրականությունը և կմիանան դրան։ Եվ ամեն մեկի այդ միացումը նաև այդ մարդկանց, պետք է լինի գաղտնի, միայն պետք է այդ մասին իմանա Բևերը և նրանց ում ներկայացնում են։ Այդպիսով ստուգելով 500 կամ 1000 մարդ, որ Բևերը ճիշտ է խոսում, մենք արդեն կտեսնենք, աշխարին մենք պետք ենք, թե Ամերիկան ու Ֆրանսիան կամ աշխարի նաև որտեղ իրենք դիմելու են, նրանք էլ են թքելու հայերիս երեսին, ինչպես Պուտինը Ռուսաստանի հետ կատարեց այդքան հայերի մեծ օգնությունը Ռուսաստանին, և արդեն մենք իմանանք մեր ճակատագիրը, մեր անելիքը մի գուցե այլ ճանապարհ գտնենք մեզ փրկելու։ Միակը սա է և պետք է այս ձևով կատարվի։
Եվ երկրորդը, եթե մեր բախտը բերվի եւ բևեռը նստի իշխանության, ապա անմիջապես որքան լրտեսներ, ծախվածներ կամ պետք է բերթերը նետվի, թեկուզ լինեն 100 հազարներով, պետք է ստեղծի այդ ժամանակավոր բերթերը, թեկուզ բոլորին լցվի այդտեղ։ Հակառակ դեպքում, եթե մի տեղ անցք եղավ, նրանք այդտեղից դուրս են գալու նորից ոչնչացնելու այս ամենը։ Այս հարցով այսքան։ Հետո հարց է եղել գլոբալիստները, ես արդեն այս հարցից իրոք ալերգիա եմ ստանում, դա թագավորական գերդաստանն է, ունի ինստիտուտներ, այդ ինստիտուտները կրոնական, ռազմական, գիտության, տեխնիկայի, ցանկացած արվեստի, ցանկացած բնագավառում ունի ինստիտուտներ, որոնք սերտ կապով աշխատում են ամբողջ աշխարհի հետ եւ հսկում աշխարհը։ Ունի լրտեսական ցանց, որը փարգործողի նման ամբողջ աշխարհը վերցել է իր սկողության տակ։ Ինչ են կատարելու, կատարելու են աղքատացում, իսկ աղքատացումը դա մահին մոտենալու լավագույն ձևն է, սով, որը անմիջապես մահի նաև գործընկերն է, ցուրտ, ամենահզոր մահի գործընկերը, որը նույնպես կարող են կատարել Ուկրաինա, Ռուսաստան այդ ընդհարման համար, եթե ընդհարումը տեղի ունենա, թե տեղի չունենա, ապա այսպես թե այնպես դա կատարելու են։ Ինչի համար են դա անում? Համաճարակներ, համաճարակները գիտենք, COVID-ը եւ Օմիկրոնը, նաև 5G-ն բացատրել են, որ 5G-ն դա մոտավորապես դա նույն սարքն է, պլազմացնող օդը, ինչ որ տեղադրված է Սիբիրում, որը Այլասկան կարող էր վերացնել 3-4 րոպեի ընթացքում, սա նրա փոքր տեսակն է, փոքր տեսակը լինելով, բայց մոտ լինելով, քանի որ շենքերը իրարից 25-30 մետր են, հեռավորության վրա ամենաշատը 100, մի թաղամասում գտնվող 5G-ն կարող է ամբողջ թաղամասը վերացնել, 3-4 րոպե աշխատելուց հետո օդը պլազմանա եւ թոքերը շնչահարս կլինեն եւ մարդը կմահանա։ Նաեւ այլ ձևով են նկարագրում, որ ուղեղը չի ստանա եւ այլը եւ այլը, ոչ, նրանք 5G-ն մի քանի էտապով են միացնելու, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ եւ նույնիսկ 8-րդ ռեժիմին են ցածան ամբողջը մահանալու են, որը 8-րդ ռեժիմը 5G-ի արդեն դա հավասար է այս սարքին, որի մասին խոսում են։ Լատինական Ամերիկայի մի երկրում մեր տղաները նույնպես մի 5G-ի անտենա են վերցրել եւ ստուգել, դա այն ռուսական, սովետական սարքի համեմատ, իր տևողությունը, գործունեության մի քիչ ավելի երկար է, իսկ պիկային ժամանակը նույնն է, ինչ որ նրանն է, այլ բան չկա, միայն սա փոքր հեռավորությունների վրա է գործում, նա մի քանի հազար կիլոմետրի վրա, իսկ սա գործում է ընդամենը մի քանի 100 մետրի վրա, տարբերությունը սա է։ Պատերազմները հիմա ինչ են կատարելու, եթե կատարել են աղքատացում, սով, ցուրտ, համաճարակներ, 5G, պատերազմները նաև նրա համար են, որ եթե հանկարծ գործարաններ մնան այդ երկրում եւ լինեն մարդիկ, փորձեն այդ գործարանը աշխատացնել, ապա պատերազմները, ինչպես նաեւ հիմա Ուկրաինայում են, այդ խեղկատագությունն անում, իբր ՆԱՏՕ-ն մոտենում է, Ռուսաստանը կռվում է եւ այլն, որպեսզի Ուկրաինայի հիմնական աշխատող եւ Ուկրաինային հզորություն բերող գործարանները ոչնչացնեն, միևնույն ժամանակ դա մարդահամարի կրճատում է։ Դա է հիմնական պատճառը լինելու պատերազմների, նաև քիմիական գործարաններ ոչնչացնել, որ նաև իբր դրանից մահացան եւ այլն, դա նաև սրիկայության վերջին քայլերն են, որից հետո 300 միլիոն մինչև 40 թիվը ոսկե միջին է եւ նոր աշխարհը դրա մասին խոսել եմ, այլևս չասեմ։ Կատարողները, այս մասին երկու բառով ասեմ, ասենք, եթե մենք նայում ենք սրանց, ինչի բերեցին, սրան այս տականքը, այս խեղճու կրակ կատարողներին բերեց նրա համար, որպեսի ազգի եւ նմանատիպ մարդկանց միջև լինի ատելություն, ազգը
սրանց նկատման պատելությամբ սրանց ընտանիքները արդեն, սրանց հարազատները և այդպես հայ ազգի մեջ ատելությունը մեկը մյուսի նկատման մեծացնելու։ Եթե մենք մեր տեսակետից մտածենք որպես հայ, ապա սրանք միայն կատարողներ են, սրանք մեղք էլ չունեն, սրանք կոմունիստների ժամանակ կատարել են, Լևոնի ժամանակ կատարել են, Ռոբերտի, Սերժի, Նիկոլի ժամանակ նորից կատարողներ են, սրանք ուրիշ ոչինչ են։ Իսկ եթե մենք վերցնում ենք Նժդեհին կամ վերցնում ենք օրինակի համար Պարուշ Սևակին կամ Շիրազին, այս իրենց ժամանակների մակարդակով ասեմ, կամ թեգուս Սրան Մաթևոսյանին, ապա նրանք ասող են, նրանք ասող են և իրենց գրվասկները, իրենց խոսքը, թեգուս Արամ Խաչատրյան, Միրզոյան և այլը, նրանց խոսքը, կատարումը պետք է մտնի հայ դասիրագության, հայ կուլտուրայի, հայ ուղեղի, հայասիրության մեջ։ Նրանք ասողներն են, նրանք իրենց գրածով արդեն ստիպում են ցանկացածի նապտակում, որ կամ սա պետք է սովորես, կամ դու հայ չես։ Եվ այդ ասողները սրանք չեն, սրանք կատարողներն են, դրա համար այս խեղճուկ կրակներին մենք ավել լավ է ոչինչ էլ չխոսենք սրանց մասին և թողնենք սրանց հանգիստ։ Ծախվածը, եթե մենք վերցնում ենք ծախվածները և դրել են այսպիսի մի տականք Իսանի, որը խոսում է այսպիսի կիսամարդկանց մասին, իբր տվյալներ են աորդել, այսպիսի բան են արել, այստեղ նրանք չեն կարող տվյալներ ուղարկել, որովհետև ոչ Թուրքիայի, ոչ Ադրբեջանի պետքներ սրանց նմաններից $300 տվյալ ստանալ։ Նրանք ունեն ահա այսպիսի լրտեսներ, նաև հենց Ալեն Սիմոնյանը, նաև այդտեղ մի քանիսը, եթե ոչ ամբողջը, այդ ամբողջ քայլական են ասում, ինչ են ասում, քաղաքացիական պայմանագիր դրանց, այս լակոտ լուկոտը, սրանք արդեն պետական մակարդակով ավելի ճշգրիտ տվյալներ կտան և Ադրբեջանին և Թուրքիային։ Եվ ԱԱՀԻ այս կամ Նիկոլի սարկած է սխաղը, սա նրա համար չէ, որ սրանք դավաճան են, սա նրա համար է, որ ստեղծում են այնպիսի մթնոլորտ, որ և աշխարհը թքի, զզվի հայերիցս, և միևնույն ժամանակ նման մարդիկ չկարողանան որևէ բան անել, և տեսնի, որ ազգի մեջ կան այսպիսիները, որոնք կողմ են տոտալիտար ռեժիմին, և միևնույն ժամանակ այսպիսի սրիկաներ, և այս աղջիկն էլ էստեղ խոսում է, սրանց նմաններին պետք է կախել, իսկ Լևոնին և Լևոնի բանդային մոռացել է աղջիկը, որ նրանց բոլորին պետք է կախել, նույնիսկ չգիտեմ էլ սա ով է։ Հասկանում եք էստեղ ինչ է կատարվում, աշխարհին մեր նկատմամբ զզվեցնում են, և իբր հայերի մեջ կան այնպիսիները, որ նրանք ծախելու են, ձեզել են ծախելու, Հայաստանի հետ գործ չունեք, մեկ գա և թող Հայաստանը այդպիսով կործանվի։ Այս ամենի ամբողջի իմաստը դա է։ Նաև դուրս են եկել անամոթները, չէ որ հայ ազգի և ցանկացած ազգում թե ցեղում դա միայն կորիզն է։ Եվ կորիզը հասկացել է, որ դուք ով եք, դուք լկտի ծախված անասումներ եք, նույնիսկ սա, այստեղ Շարմազանով ինքցել եմ ինչի համար, Շարմազանովը Սերժ Նարիմանովին ամենալավ ծառայող զինվորն է, թեկուս Շարմազանովը գիտի, որ նա լրտես է, բայց խոսքա տվել մինչևերջ լավ ծառայում է այդ լրտեսին, թե պետ ինքն էլ տականքի մեկնա, բայց գրագետ տականքը։ Այստեղ ինչն է հարցը, բևեռը պետք է ունենա այսպիսի նվիրված շներ, որպիսի կարողանա ազգը ոտքի կանգնացնի, եթե չունենա այսպիսիները, լինեն տատանվող գերաններ, որոնք կարող են այս կողմ էլ վերընկնել այն կողմ, ազգը նորից կկործանվի։ Եվ այժմ ասենք երկրորդ գլխավոր հարցին բացի բևեռը, գրել եմ սխալ է, սեփական կյանքից թանկ դա միայն զավակի կյանքն է,
Ինչ-որ մեկը գրել է այսպիսի բան, այդ երիտասարդներն ուղարկեցին, ասին դե բացատրիսը. Աստված պահապան բոլոր զավակներին, եթե առաջին մասն ենք կարդում, ապա առաջին մասը որոշ ծնողների, մեծաթիվ ծնողների համար, սա ճիշտ է, սա նույնը ամբողջ կենդանական աշխարի և մարդկային աշխարի որոշ ծնողների համար, սեփական կյանքի ստանգ դա միայն զավակի կյանքն է, եթե այդպես է, ապա ծնողը պետք է զավակի կյանքի համար պայքարի, որպեսի զավակին ոչինչ չպատահի, բայց այստեղ վերջացնում է իր միսիան, որ բերել է, ծննդաբերել է զավակին, և դրանից հետո իր միսիան, այդ թանկ միսիան, տալիս է, որպեսի կատարի Աստված, Աստված պահապան բոլոր զավակներին, ինքը բերում պրսնում է, արդեն ինք էլ անելիք չունի, Աստված պահապան բոլոր զավակներին, այս նկարի վրա գրվածը, սա ավելի հզոր ազգը քանդելու, ավիրելու, ոչնչացնելու ձև է, քան եթե մենք վերցնում ենք այստեղ այս տականքներին, թեկուս Պուտինի հետ էլ միասին վերցրած, ինչի համար այժմ բացադրեմ, եթե ծնողը 5000, 10000 դրամով վաճառվել է սրանց և դրանից հետո այդպիսի արտահայտություն է գրել, ապա նա սրիկա է և հենց ինքը լրտեսների ամենա կեղտոտ պաշպանն է հանդիսանում, բայց հիմա վերցնենք իրականությունը, սրանք 4 տրիլյոն Հայաստանից կողանալով, նրանց տվել են 5000 դրամ և իրենք իրենց երեխաների արդեն պաշպանության, կյանքի հարցը տվել են ասում, որը չկա, բայց որը պետք է կատարի, այդպես էլ կատարեց, որ 10000 զոհ ունեցան և 15000 վիրավորներ. Երկրորդը, բացի այդ 5000, 10000 դրամով ծախվողները, կան օրինակ նույնպես այսպիսի բաներ. Սերժ Նարիմանովի ժամանակ մենք հիշում ենք, որ Սամվել Բաբայանին բերդ նետելու համար Սերժ Նարիմանովը դատավորի կնոջը ուղարկեց նրա հաշվի համարի վրա $10,000 և անմիջապես Սամվել Բաբայանը հայտնվեց բանտում. Այսինքն դատավորը, այստեղ արդեն ուշադիր լսենք, դատավորը լինելով կրտված, զարգացած մարդ, բայց այդ 5000, 10000 դրամ վերցնող աղքատը, և աղքատությունը դա այնպիսի բան է, որ նույնիսկ ամենամեծ գիտնականը հաց ուտելու համար կարող է նաև գնալ այդպիսի ստորության, դա թողնենք մի կողմ. 4 տրիլյոն Հայաստանից կողացածը, եթե մենք այդ թանկերի գումարն ենք վերցնում, բաժանում ենք Հայաստանի բնակչության վրա, ապա մենք ստանում ենք, որ ամեն անձից կողացել են $66,000 ամերիկյան դոլար. Եթե մենք դատավորի ընտանիքը վերցնենք 4 հոգի, ինքը, կինը, 2 երեխաներ, ապա դա մոտավորապես անում է $280,000 ամերիկյան դոլար. Նարիմանովը այդ դատավորին տալիս է $10,000, և որ նա պետք է ունենար $280,000 և թքեր սրա երեսին, ասեր ես դատավոր եմ, իմ դատավորական պարտքը պետք է կատարեմ, և գնաց ստորության օրենքները կեղծելով, և Նարիմանովը այստեղ պատասխանատվություն չի կրում, արդեն այդ դատավորն է նոր կառավարության առջև պատասխանատու, թե ինչ է գնացել այդ քայլին. Դատավորը պետք է պատասխանի, քանի որ ինձ ստիպում էին, այդ գումարը վերցրեցիր, փախչեիր արտասահման, մի երկրում ծծկվեիր, ապրեիր, և ստանայիր ապաստարան, և այնտեղից հայտնեիր, որ Նարիմանովը սրիկա է, բացի նա, որ քեզ կաշարք է տվել, նաև քեզ սպառնացել է, և դիմեիր Եվրոդատարան. Այսինքն
Հայաստանում Լևոնան բոլորին ամեքին իր չափով ստորացրել են, ստորացրել, դարձրել են ծախվասներ։ Դրա համար Հայաստանում նրանք, ովքեր որ պաշտոն են ունեցել, դրանք ծախվածներն են, ամեկը իր գնի համապատասխան, և մյուսները նույն կարգով, նույն ձևով, ասեմ, 280 000, մեկը կարող է ունի 10 հոգեանոց ընտանիք, կես միլիոնից ավելը փոխարինել է մի 1000 դոլարով և այլն, և այդպիսով ազգին փչացրել են։ Եվ այս արտահայտությունը, որ Աստված պահապան բոլոր զավակներին, և հետն էլ դնում են այս նշանները, դա սրիկայության բարձրագույն ձևի ամենալկտի ձևն է։ Նախ Աստված չկա, եթե ձեր Աստվածը կար, ապա պետք է Լևոնից բռնած մինչև Նիկոլը բոլորին գնդակահարվեր, այդ 10,000 երեխային ոչինչ պետք է չլիներ, և 15,000 վիրավորների։ Իսկ այսօր Նիկոլը սարքել է Երաբլորում մի նոր քաղաք, 44 օրվա պատերազմի զոհերը, և անմոթաբար նորից գրում են Աստված պահապան բոլոր զավակների։ Կրկնություն չլինի ասել, ես ցանկացածին խոսքով, գիտության պապացուցելով կջախջախեմ, որ տեզերքում ոչ մի Աստված, ոչ մի ինչ-որ նման ուժեր չկա։ Դա սուտ է, դա հորինվածք է մարդկանց ավելի արագ ստրկացնելու համար։ Այստեղ ոչ թե հարցը նա է, որ մարդկանց կրոնը ստրկացնում է, այլ նաև այստեղ կամ մի մեծ նրբություն, մարդկանց մեծ մասը անգյալ է, անվողնաշարավոր է, և հենց իրենք մի գուցե նաև չհավատալով այստեղ, նրանք գնում են այս քայլին, և նույնիսկ իրենց երեխաների մոտ արտասանում իրենց անկարողությունը կամ իրենց անվողնաշարությունը ծածկելու համար։ Դրա համար մենք նաև պետք է դուրս գանք այսպիսի իրավիճակից։ Եթե մենք հույսներս դնենք այսպիսի իրավիճակի համար, մի տեղ էլ գրել էին, էտել են ուղարկել, ժամանակ չունեմ էլ տեղադրելու, որ Ալիևն ու Էրդողանը, որ սատկեն Տեր Աստված, այնպես արա, մենք շատ լավ կլինենք։ Եթե հույսը դրել են դրա վրա, դա ինչպես ասես, Երանի Տոտո Լոտո շահեմ, ինչքան ուզմաս Նիկոլան մեզնից կողանան, լավ կլինի ինձ համար, Տեր Աստված այդպիսի բան արա։ Սա արդեն մենք անցնում ենք մարդուց անասունի անցման էտապը, որը կատարվում է Հայաստանում։ Բացի սա նաև ձեր Պուտինը, և Պուտինի ձեր սիրելի այդ հարուստներ, գրպողները գնացել են, շամաններ են գտել, և շամանները նրանց ճակատագիրն են գուշակում, թե ինչ է լինելու վաղը մի տարի հետո Ռուսաստան։ Մարդկությունը գնում է ինքնախաբեության իր անկարողությունը ծածկելու համար։ Այստեղ ես կասեմ, սա ավելի մեծ սրիկայություն է հարազատ զավակի նկատմամբ, եթե Լևոնի ժամանակ նորմալ դուրս գայիք, Ռոբերտի ժամանակ նորմալ, կամ Սերժի, կամ հենց Նիկոլի և կոկորդը բռնեիք, ես կասեի, որ ծնողներ են զավակների մասին, ազգի մասին են մտածում, կամ հենց իրենց զավակների մասին են մտածում։ Բայց եթե դա նույնն է, որ երեխայի տանես մի ցուրտ անտառում, տկլոր կանգնեցնես և ասես, Տեր Աստվածարի փրկի, և դու շրջվացնելով գաս տանը նստես, ունենաս մի կիլոգրամ մակարոն միայն ուտելու, վաղն էլ չգիտես ինչ ես ուտելու, և սպասես, թե Աստված երեխայի փրկելու է։ Չգիտեմ ես ես ինչ խոսքով ասեմ, ինչպես ասեմ, որ ձեզ տեղ հասնի։ Տգիտությունը ավելի բարձր մագարդակի վրա է Հայաստանում, քան
նորմալությունը։ Նորից Բևերին անդրադառնալով, չհավատակ Բևերի մասնակիցներ, որը Հայաստանում նույնիսկ 20,000 մարդ ձեր հետևից կգա, որովհետև նրանց մի մասը հենց Նիկոլի ժամանակ ավելի շատ, այս անցումի ժամանակ և այս անցման ժամանակ այնքան զզվեց Հայաստանից, մի մասը հեռացան և մի մասն էլ տներից նույնիսկ դուրս էլ չի գալիս։ Ես դրա համար սա հենց դիմում եմ այդ մարդկանց, որոնք հավատը կորցրած են, որոնք այսօր ոչինչի չեն հավատում և ավելորդություն են համարում տանից դուրս գալը։ Այս ձևը, որը առաջարկեցի, սայտ բացելը կամ էլեկտրոնային փոստ, դա միակ ձևն է, դա միակ ձևն է։ Նաև վերջին հարցին պատասխանեմ, որ Նիկոլի ժամանակ ասացիք միացեք Նիկոլին, այո, Նիկոլի ժամանակ, այդ ժամանակ, երբ որ Նիկոլը գալիս էր իբր Գյումրից և հասել էր արդեն ֆրանսիական հրապարակի մոտ, չգնաց օպերայի մոտ, որտեղ հավաքվել էին հայերը, այնտեղ Եղիշն էր, կարծեմ, մի քանի հոգի կային այստեղից այնտեղ, և նաև կային Մեհեր Մկրտչյանի կիններ և այլոք, որոնք այդ ժամանակ ակտիվ էին, նրանք բոլորը հավաքված էին այդտեղ, Նիկոլը գնաց ֆրանսիական պողոտայում հրապարակում, այնտեղ սկսեց իր միտինգը և շատ մարդ հավաքվեց, սրանց մոտ մարդ չկար։ Այդ ժամանակ ես ասացին Նիկոլի հեռախոսը գողացեք, սա Սերժ Նիկոլ սրիկայություն է։ Դա չարեցիք, դրանից հետո ասացի, միացեք Նիկոլին և փորձեք ուզել նույնպես պաշտոններ։ Դա նրա համար ասացի, որ ինչպես նաև ենտեղ Զարոյի Փոստանջանը մոտեցավ, Աննա Հակոբյանը չթողեց, որ նա խոսի, դու մեզ հակայես, դու էստեղ գործ չունես։ Հենց այդ ժամանակ նորից ֆիլմ դրեցի, որ սա կեղծիք է, դուրս եկեք այդտեղից, ոչնչացրեք Նիկոլին նիկոլականությունը։ Եվ հետագայում նման արտահայտություններ չլինեն, լավ նայեք ֆիլմերը, և էստեղ նաև այժմ, թե ովքեր են, դա չի կարևոր, կարևորը նաև, որ մենք ժամանակ չունենք, մեզ հայերիս և հենց իրենց և ամբողջ 10 միլիոն հայերիս հարկավոր է, եթե մենք համապատասխան ձայներ ենք հավաքում, և այս մարդիկ դիմում են, աշխարում որևէ մեկին մենք իրականում պետք ենք, համոզված խոստում պետք է տան, թե մենք սպասենք մեր կործանմանը կամ այլ երկ փնտրենք։ Այսքանը։